Ես ուզում եմ խոսել իմ Զվարթնոց ֆիլմի մասին, որը նկարել եմ 2002 թվականի աշնանը։ Այդ ֆիլմը նկարահանվել է Կարլեն Ավետիսյանի հետ, գիտնական նկարիչ, որը հիմա չկա, նա մահացավ 2004 թվականին։ Նա էզոտերիկ էր և շատ լավ գիտեր Բլավացկայի գործերը։ Կարլեն Ավետիսյանը Բլավացկայի գործերը ընկալում էր որպես տիեզերական մաթեմատիկայի գլուխգործոցներ։ Հասարակ տեքստերը նա մեկնաբանում էր, գրառում էր որպես մաթեմատիկական հավասարումներ։ Մի անգամ ինքը ինձ պատմել է, որ օրեր ա եղել, որ գիշերը, կես գիշերին արթնացել է սառը քրտինքի մեջ, ժամը 12-ից հետո, մինչև լուսաբաց, մինչև մեր ասած աղոթրանի ժամը, ժամը 5-ը, մինչև ակլորների կանչելը, ու գրի ա առել այն, ինչ որ իրան տրվել է, այսինքն այդ տիեզերական իմաստությունը տրվել է իրան։ Ես պարոն Ավետիսյանին ընկալում էի սենց մի հրաշք, որտեղ ինքը որ խոսում էր հիերոգլիֆներով, ինքը խոսում էր լրիվ ուրիշ ձև, ու այդ կարելի էր լսել ժամերով, ու մեկը չհասկանալ իրան։ Չնայած որ շատ լավ գիտակցում էի, որ դա լրջագույնս ինֆորմացիա է, որը մեզ անհասանելի է։ Ես հիացած էի նրան, ես հորսնման իրանց սիրում էի, որ ինքը մահացավ, ինձ թվում էր, որ ես ողբացել եմ։ Երևի մինչև վրա 40-ը լաց եմ եղել, մտածելով ուրելու հետ պիտի զրուցեմ, ելում իմաստությունը պիտի լսեմ։ Զվարթնոց ֆիլմը դրա համար ուզում եմ առաջինը պրեմիերա արվի, որովհետև Զվարթնոց ֆիլմում հենց ինքն է խոսում։ Այդ մեր հայկական իմաստությունը, անտրապահ, Սոֆիա կուզեք անվանել, էզոտերիկա կուզեք անվանել, ես չգիտեմ, բայց դա մի ուրիշ իմաստություն է, գաղտնագիտություն, տիեզերաճանաչողության ուրիշ դրսևորում, որ հազարամյակներ առաջ տիրապետել են քրմերի փոքրիկ խմբեր, իսկ այսօր Կարլեն Ավետիսյանը դա կարող էր վերլուծել և այդ վերլուծությունը տալ իր այս գրքերում նաև։ Այս փոքրիկ երկու գիրքն է մնացել Կարլեն Ավետիսյանից, մի շարք ձեռագրեր, որը մնացել է իր տղայի մոտ, և այդ ֆիլմը, Զվարթնոց ֆիլմը։ Զվարթնոց ֆիլմը դարձավ մի հաղորդաշարի սկիզբ, որոնք պակաս գուցե ստեղծագործական ավելի պատկեր ունեն, բայց այս ֆիլմը ինձ թանկ է հենց դրանով, որ ես կորցրեցի այդ մարդուն, ու այդ պատճառով ես կուզենամ, որ նրա իմաստությունը բոլորը այսօր ունենան։ Խնդրում եմ, նայեք ավելի զգուշությամբ, շատ լավ է, որ ինքը ինտերնետային կայքում է լինելու, սա հերոստատեսություն չի, որ չհասկանաս ու մի անգամ տեսած է կորի գնա, կարելի է մի քանի անգամ նայել, կարելի է ստոպ տալ նորից նայել մի քանի անգամով, մինչև որ հասկանալ, թե ինչ է այդ մարդը տալիս մեզ։ Դանիել Անդրեևը տենց արտահայտություն ունի, Վեստնիկ, այս համարում եմ, որ Կարլեն Ավետիսյանը մեր ժամանակի հերոսն էր, ինքը 21-րդ դարի սկզբի Վեստնիկն էր, Սովետի ժամանակ իր մասին տարածել էին, որ ինքը տարօրինակություն ունի, հանճարը երբեք որ մարդիկ չեն հասկանում, ասում են, որ նա տարօրինակություն ունի, իսկ նա մեծագույն, հանճարեղ մի մարդ էր, ոնց որ առակած գրքում ասվում, իրանելի է այն մարդը, որը հանճար ստացավ Աստծուց որպես նվեր։ Բարի դիտում։ Յուրաքանչյուր ժողովրդի ճարտարապետական մշակույթում կան այնպիսի հուշարձաններ, որոնցում է կենտրոնացել ժողովրդի ողջ ճարտարապետական միտքը։ Այդպիսին է հայ ժողովրդի ճարտարապետության պատմության մեջ Զվարթնոցը։ Սակայն այն ոչ միայն ճարտարապետական հզոր մտքի արդյունք է, այլ մի ամբողջ ազգի փիլիսոփայության ու գաղտնագիտության արդյունք։ Զվարթնոցը ինձ համար հայոցային տաճարներից է, որը արտահայտում է ազգի աճման հարատևման գաղափար։ Իր հատակագծային ձևով ցույց է տալիս մի շրջանաձև տարածք, տիեզերական որպես տարածք, որի կենտրոնում դրված են 4 այսպիսի գիսաշրջանաձև տարածքներ։ Քառախորան կառույց է կենտրոնում դրված, որը հաստատ այստեղ 3 սյունասրա են, սյունազարդ են, սյունազարդ կառույց է եւ մի մասը փակված, մի կիսախորանը փակված է, որտեղ խորանն է եղել։ Այս կառույցը իրենից ներկայացնում է, ինչպես ասացի, աշխարհի ընկալման մոդել, հայ ժողովրդի աշխարհի ընկալման մոդել, որովհետեւ երբ որ առարջության 6 օրվա խորհուրդն ենք քննարկում, մոդելավորում որպես երկրաչափական պատկեր, այդ դեպքում ստացվում է, որ
վեց օրվա առաջության խորհուրդը արդահայտող մի գծագիր է ստացվում մոդել, որը ճիշտ եւ ճիշտ նույն Զվարթնոցի տաճարն է ցույց տալիս, հատակագծի ձևն է ցույց տալիս։ Եվ հետեւաբար ես գտնում եմ, որ Զվարթնոցը իր վերակազմության տեսքով մոդ է Թորոմոնյանի նախագծած տիպին, սակայն կան որոշակի փոփոխություններ։ Ես առաջարկում եմ այդպիսի փոփոխություններ ըստ նրա, որ այստեղ կառույցը ունի ըստ Թորոմոնյանի երկրորդ հարկ, գալերիան երկու հարկից է կազմված, եւ այդ հարկերը միշտ վիճելի խնդրի մեջ են գտնվել, տարբեր գիտնականներ տարբեր ձևով են ներկայացնում, որ դա չի կարող լինել, չի կարող տեղադրվել, օրինակ Մնացականյան ասում որ չի կարող տեղադրվել երկրորդ հարկը, եւ դրա համար առաջարկում է, որ երկրորդ հարկ չկա։ Եվ բացի այդ, վերևի երկրորդ հարկի գալերիայից վերև երկրորդ հարկն էլ ինքը նույն տեսքով է պատկերացնում, ասենք քառախորան տիպի կառույց վերևում դրված։ Բայց իրականում դա այդպես չէ, որտեղ ամբողջ գաղափարախոսական փիլիսոփայությունը բերում է նրան, որ ինքը պետք է լինի երրահարկ, ինչպես Թորոմոնյանն առաջարկում, եւ ճիշտ նույն ձևը պետք ունենա։ Բացի ճարտարապետությունից, Զվարթնոցի մեջ վարտաբեդությունները, այսինքն գաղափարախոսությունը, այդ մտածողությունը ավելի զորեղ տեղ ունի, քան ինքը ճարտարապետական այդ ձևերն ու կոնստրուկցիաները։ Եվ իսկապես այստեղ այդ դերը կա։ Ես ասում եմ, որ այս են կառույցներ, որը հետանոսական տաճար է եղել, Տիր Աստծո տաճարն է եղել, Արամազդի Բամբերի տաճարն է եղել, որտեղ ըստ այդ իմ նախագծի, այդ կառուցած այդ մոդելի, նա ուրիշ ձևի չէր կարող լինել, եթե ոչ միայն Տիր Աստծո տաճար, որտեղ ինքը ճարտարապետն էր Արամազդի, եւ հետեւաբար իր տաճարը այդպեսի տեսք պետք ունենար։ Նշանակում է, որ Տիր Աստծո տաճարի պետքա ծածկվեր այդ տարածքը ջրեղեղի ժամանակ։ Եվ ըստ աստվածաշնչային այդ ջրեղեղի պատմության, ես այնտեղ թվեր ուղղակի կաբալիստական թվերը վերածում եմ չափերի, եւ ստացվում է, որ հենց այս ամբողջ տարածքը իր ամբողջ թվերով այդ տեղավորվում է այդ ջրեղեղի պատմության թվերի մեջ։ Հետևաբար այս տարածքը, որպես ադամակառույց, որպես ասենք Տիր Աստծո տաճար, պետք է ջրով ծածկվեր, հետո այդ ջուրը բարձրանար մինչև վերջ, ոնց որ Մասիսը եկավ ծածկեց 4320 մետր բարձրության վրա, նավը եկավ նստեց Արարատի կատարին։ Դիվադեպքում այս կառույցը խորհրդանշում է, ոնց որ այդ ջրեղեղի պատմությունը վերտիկալ տեսքում, ուղայաց տեսքում ջրեղեղի պատմությունը նկարագրում, որը հասնում է մինչև 43-20 մետր, 100 անգամ փոքրացված Արարատից, Արարատի չափերի համեմատ, որտեղ Արարատի հարաբերական բարձրությունը գետնից մինչև գագաթ 4320 մետր է։ Այստեղ 43-20-ը, Թորոմոնյանի նախագծով 45 մետր է ստացվում բարձրությունը։ Իմոտ փաստորեն 1.8-ով պակաս է Թորոմոնյանից, բայց դա չի խանգարում, որովհետև ասենք այդ դրանից վերև արդեն խնձորագից վերև արդեն խաչն է դրվում, որը գրեթե մոտ է չափի, եւ փաստորեն իրականում էլի ստացվում է այդքան, բայց խնձորագից վերև փաստորեն կենաց ծառն է հանդես գալիս։ Իմ հաշվարկների հիմա վրա կառուցեցի Զվարթնոցի ծավալատագծային համակարգը տեսական ձևով, եւ բարձրությունը ստացվեց 43.2 մետր, այսինքն 1.8 մետրով պակաս, քան Թորոմանյանն էր կառուցել, հաշվարկով ստացել։ Եվ երկար քննարկումներից հետո պարզվեց, որ մենք հավասարապես կարող ենք կիսել, թե ճշմարտությունը որ կողմն է։ Իմիջիայլոց ասեմ, որ դա չնչին տարբերություն է, նամանավանդ որ այլ հետազոտողներ էլի ստացել են իրարից անկախ, մենք ստացել ենք նույն 43.2 բարձրությունը։ Ես ղեկավարվում էի մի հրաշք թելադրանքով, եւ այդ թելադրանքը ես քթա աստվածաշնչում շատ պարզ գրած էր, որ Աստված կանչեց Նոին եւ ասեց, պետք է լինի ջրհեղեղ, եւ դու պետք է պատրաստես մի տապան, որի երկարությունը պետք է լինի 300 կանգուն, լայնությունը պետք է լինի 50 կանգուն, բարձրությունը 30 կանգուն, եւ այլ մասերն էլ թելադրեց, ու ջրհեղեղը սկսվեց։ Իմ մենագրության մեջ բազմաթիվ չարչարանքներից հետո, դիֆերենցիալ հավասարումներ լուծելուց հետո, ես քթել էի այդ պրիզմատիկ ծավալի, տապանի, այն օպտիմալ ծավալը,
որը ուզում ենք ստուգենք, նոյը աստված նոյն ճիշտ էր թելադրել, եւ պատկերացնում եք այն բանաձևը, որտեղ ես այդ տապանի կամ այդ պրիզմատիկ դասական ծավալի բարձությունները որոշում տեղադրելով բանաձևի մեջ, որը աստ նորից եմ կգրում, դիֆերենցիալ հավասարումների հիման վրա էր արված, իսկ այս ժամանակ ոչ մի տեղ հավասարումներ չկար, ստացվեց 30 կանգուն, դա հրաշք էր։ Ես շարունակեցի այդ հետազոտությունը, պարզվեց, որ մեր բոլոր ստեղծված, գրեթե բոլոր ստեղծված եկեղեցիները, տաճարները ենթարկվում են այդ հրաշագույն ծավալային դերասակության օրենքներին։ Մարդկության պատմության ընթացքում բեկումնային իրադարձություն էր Մեսրոպյան Այբենի, այսինքն հայոց Այբենի տրվելը Աստծո կողմից Մեսրոպով հայ ազգին։ Դա բանն Աստծոն մարմին եղավ, այսինքն Քրիստոսից հետո, համբարձվելուց հետո մարդկության պատմության ընթացքում միակ տրված Այբենն էր եւ է, որը ունի հեղինակ, որը անվիճայրուս տրվել է Աստծո կողմից։ Եվ որը պարունակում, պարփակում է բոլոր գիտությունները, գիտությունները, որ մարդկությանը հայտնի չեն դեռևս, եւ ամբողջ ապագա քաղաքակրթության արժեքային համակարգը եւ անելիքը։ Չկա այդպիսի հարց, որի պատասխանը չլինի Այբենի մեջ, այսինքն Մեսրոպյան Այբենը դա բանական համակարգ է։ Իդեմս հայ ազգի փաստորեն Աստված վստահեց հայ ազգին որպես հուսալի պահապան Աստծո խոսքի, որը բերել հասցրել ենք մեր օրերը։ Մեսրոպյան Այբենի մեջ թաքնագրված է Մենդելևի պարբերական աղյուսակը, իդեպ։ Երբ որ ասում ենք ոսկի, տարրերի կարգաթվերը գումարում ենք, ստանում ենք ոսկու ատոմական կարգաթիվը։ Արծաթ, երկաթ, արճիթ, սնդիկ, ճշգրիտ համապատասխանում են։ Ապշելուն նա է, որ 1869 թվականին փետրվար 17-ին Մենդելևին տրվել է երազում, պարբերական շարքը տարրերի, որը տեզերք թրջելու ներկայիս քաղաքակրթության հիմքն էր փաստորեն, նաև տեզերաճանաչման եզակի հնարություն ձեռնվեց մարդկությանը, և նույն փետրվար 17-ին մահացել է Մեսրոպ Մաշտոցը, նույն փետրվար 17-ին նոյը մտավ տապան փրկության, այսինքն այս ամբողջը փրկության համակարգեր են տարբեր բնույթի։ Եվ բնականաբար Այբուբենը իր դրսևորումը որպես տեզերական համակարգ, աստվածային համակարգ, իր դրսևորումը պետք է ունենար բոլոր ոլորտներում։ Եվ ճարտարապետության մեջ հայոց եզակի պայթյուններ և նախադեպը չունեցող զվարթնոց տաճարը, որը ամբողջ բանական համակարգ է, որը կենաց ծառն է։ Ինչու է կենաց ծառ և ինչու է ճարտարապետության լեզվով տրված բանական համակարգ աստվածային մտածողությունների ճարտարապետական մոդելավորում, ասեմ ինչու։ Ուրեմն դանիացի ֆիզիկոս Նիլս Բորը պարբերական շարքը տարերի դասավորել է ոչ Մենդելևի կերպ, այլ ուղղահայաց, և արդյունքում ստացել է իդեալական զվարթնոց տաճարի ճարտարապետությունը, ուրվագծերը։ Կարող եք բացել Բալշայա Սովետսկայա էնցիկլոպեդիա, այսինքն հարագիտարանը, մեծ սովետական, և այնտեղ պերիոդիչեսկե սիստեմի բաժնում կբացեք և կտեսնեք գծագրված զվարթնոց տաճարը։ Բացի այն, որ գծապատկերով իդեալական նույն ճարտարապետությունն է զվարթնոցի, ապշելուն նա է, որ զվարթնոցի հարկերի ինք ունի 3 հարկ, երրահարկ է, յուրաքանչյուր հարկում պատուհանների քանակը իդեալական համապատասխանում է պարբերական շարքի տարրերի քանակին։ Այսինքն, իդեմս զվարթնոցի տրված է համակարգ, դա սոսկ տաճար չէր փաստորեն։
Ներսես Կաթողիկոսը կարողացավ նորովի մեկնաբանել 7-րդ դարում, որ արաբական արշավանքներից հետո Հայաստանը ջնջվել էր, ոնց որ այսպես ասած, ինքը սկսեց մի այնպիսի կառույցի շինարարություն, որը ցույց տար այդ տղալ ազգի աճման հարատեման գաղափարը։ Դրա համար այս շրջանաձև Տիր Աստծո տաճարը վերածեց արևելյան կողմ, ավելացրեց Ուղանգյուն մակերես, որը դարավ նրան երկաչափական պատկեր, նրան կենաց ծառ իրականում։ Եվ դրա համար ամբողջ քանդակները, զարդաքանդակ գոտին, որ գտնում է ամբողջ պարագծով գնում է, այնտեղ խաղողի վազեր են եւ նրան քանդակներ։ Զվարթնոց նշանակում է հրեշտակների տուն։ Հրզվարթնոցը դա կենաց ծառն է։ Երբ որ Քրիստոս ասում է «Գերեք մարմինս, դա է ձեր հացը», հացը պատրաստում են ցորենից։ Երբ որ Հայոց Այբենի ՑՕՌՆ տարելի կարգաթվերը գումարում ենք, ստանում ենք 118։ Դա Զվարթնոց մայր տաճարի պատուհանների քանակն է։ Դա Մենդելևի պարբերական աղյուսակի, այսինքն տաճերի պարբերական աղյուսակի ամբողջ քանակն է։ Այսինքն բավական է այդ կենաց ծառից, այսինքն այդ տարերի 118 տարերի բացահայտում կատարեր մարդ, իմանալով, ճանաչելով նյութերը եւ ծառայեցնելով իր նպատակներին, կարող է գնալ դեպի դրախտ, փաստորեն ճանաչումը աստվածային իմացությունների, գիտությունների։ Եվ ներկայիս տեզերք են թրչում քաղաքակրթությունը, փաստորեն պարտական է պարբերական շարքին։ Այսինքն ամբողջ նաև քանակային տեսանկյունից Վարդնոց Մարտաճարը հուշում է, որ գործ ունենք կենաց ծառի հետ։ Իրականում այդ կոնստրուկցիայի ստացման համար այդ իմ կառուցած մոդելը այնպիսին է, որը փորձարկել եմ, ասենք, տարբեր տիպի, տարբեր ժամանակների կառույցների վրա, ստուգելու, որ իսկապես ինքը աշխատում է, թե չէ։ Որովհետև այդ մոդելով ես բազմաթիվ բաներ եմ փորձարկել, դա համակարգ է եղել իմ համար, եւ ասենք ստեղծել եմ ճարտարապետական տիպեր, վերտիկալ տեսքերի կառուցման համար կան կոնկրետ կետեր, որոնք որ չես կարողանում խուսափել այդ կետերից։ Կետերի միացումից ինք իրան կառուցումը վերտիկալ տեսք է, հենց երահարկ տեսքով կառուցվում է այդ գծերի միացումներից։ Եվ այդ մոդելը ես փորձարկել եմ մանրանկարչության վրա, ինչպես է կառուցվել մանրանկարչական մոդելները, որտեվ այնտեղ էլ, ասենք, պատկերվող, ասենք, Քրիստոսը համբարձման տեսանում, եւ այլ, այնտեղ այդ սաղ այդ գծագրի վրա են տեղավորված։ Եղել է կանոն այդպեսի։ Երբ որ Հայոց Այբենը պրոյեկտում ես, վերադրում ես մայր տաճարին, այսինքն բավական է վերցնել Նիլս Բորի Զվարթնոցային այդ մոդելը պարբերական շարքի եւ տարրերի փոխարեն տեղադրել Մեսրոպյան Այբենի, Հայոց Այբենի տարրերը, ստացվում է փակ ավարտուն համակարգ։ Այսինքն Հայոց Այբենի 36-րդ տարը, դա Քրիստոսն է, քն է, որը կոչվում է Քրիստոս, պարբերական շարքի 36-րդ տարը դա Կրիպտոնն է, ելի նույն Քրիստոս փաստորեն, որը հելիում, նեոն, արգոն, քսենոն, կրիպտոն եւ այլ, այսինքն իներտ գազերից հերթականն է, որով փակվում է մի համակարգը հերթական։ Երբ որ ուղղաց նայում ենք գմբեթի գագաթի կողմից, մեզ ներառյալ կրիպտոնը իրանք է տրված օգտվելու այդ կենաց ծառից։ Հայոց տաճարներում ոչ մի տաճարում նման խորհուրդ չկա, որ հուշարձանի կենտրոնում պետք է լինի այսպիսի մի գաղափարանշան, շրջան Ուղանգյուն մակերեսի հետ, որը բալանիկի տպավորություն է թողնում։ Այստեղ ըստ տավանդության եղել է Գրիգոր Լուսավորչի մասունքներն են թաղված եղել, որի վրա սյուն է կանգնեցված եղել, որը հետագայում տեղափոխվեց Վարագավանք երևի, իշքան հիշում եմ, եւ այս խորհուրդը փաստորեն նրա համար է, ոնց որ թե ինքը հանդես է գալիս տիեզերքի բալանի, իսկապես ինքը եթե այդպիսի խորհուրդներ ա կրում այս տաճար իր մեջ, ինքը նաև բանալի է աշխարհը ճանաչելու համար։ Եվ այդ ոնց որ բալանու անց կլինի, որտեղից դու պետք է մտնես աշխարհը, տեսնես թե ինչպիսի կառուցվածք է ունեցել։ Հետարքիր է, որ այս սյուների քանակը բոլորը միասին 22 հատ են։ 22-ը դա սովորական թիվ չի, դա Աստծո թիվ է, եւ եբրայական ամբողջ կաբալիստիկայի մեջ
Դա համարվում է որպես Աստծո խորհուրդ, ասեն 22 տարեր ունեն իրանք։ Դա 3 ճշմարտություններն են, 7 մոլորակներն են, 12 կենթանակերպերն են։ Պաստորեն, այդ խորհուրդով ամբողջ կաբալիստիկան է կառուցած, որոնք թվային արժեքներ ունեն։ Այստեղ էլ 22 հատսյուն է։ Պաստորեն 18 տեսյուններն են այս կիսակլորների մեջ եւ 4 արծվախոյակ սյուններ են, որ աշխարհը պահում են իրաց վրա, կարծես թե Արհնար էր, որ ներսես կադավուղաս այդ ամբողջ համակարգը չի մանար և նման խորուրդով։ Թող ուրիշ ձևի կառուցեր, ուրիշ տեսակ քանակ լիներ, նույնիսկ ամբողջ կառույցի պատուհանների քանակը 144 հատ է։ Այդ նշանակում է 6-րդ օրվա թիվն է, 6 անգամ 24 անումը 144։ Եվ բացի այդ ամբողջ այդ նշանները եղած բոլոր, իր վրա եղած բոլոր նշանները, կամ այս 5 դուռը, որ ունի, ոչ մի տաճար, հայոց տաճար 5 դուռ չունի։ Այստեղ 5 դուռ է, դրանք պատահական երևույթներ չեն։ Աշխարհի 5 հիմնական հատկանիշների խորհուրդն են կրում իրանք։ Այսինքն տիեզերգը կազմված է իմաստությունից, համաշխարհային մարմնից, համաշխարհային ֆիզիկական ուժից, համաշխարհային ոգուց և համաշխարհային հոգուց։ Այսինքն այս 5-ը նաև մարդու մոտ կա, այդ 5-ը, որպես 4 տարեկներով կառուցված մարդ, հող, ջուր, օդ և սերմ, բջիջ կամ Աստծո հոգին, որ տրվեց Ադամին, որ կենթանացավ մարդը։ Մարդը 5 զգայարան ունի, այդ ամբողջ համակարգ է այստեղ։ Այդ 5-ը պատահական չեն 5 դռները, այսինքն խորհուրդ ունեն մեջը։ Ամբողջ փիլիսոփայությունը մարդու համար չի եղել հենց այնպես բան։ Դա եղել է իր ամբողջ կենսագործնեությունը, ծեսերը, տոնախմբությունները, ամբողջը կառուցվել են այդ համակարգի վրա, այդ համակարգի վրա։ Պետության տեսանկյունից դիտարկելու դեպքում առաջանում է հետևյալը հարցերը, այսինքն հիմքը Զվարթնոց մայր տաճարի բաժանված է 32 մասի կտորի, երբ որ շրջանը բաժանում ես աստիճանների, բաժանում ես 362-ի, ստացվում է յուրաքանչյուր սեկտորը, այսինքն այդ հատվածը 11.25 րոպե։ Գագաթն ես բաժանում, ստացվում է 22.5 րոպե, այսինքն ընդհանրապես ճարտարապետության մեջ, կառույցների մեջ կլոր թվային համակարգեր են օգտագործում, այսինքն ճարտարապետին ինչ-որ բան ստիպել էր, որ ոչ թե հավասար մասերի բաժանած ինչ-որ գմբեթ կառուցի, այլ կոնկրետ թիվը շատ կարևոր էր և առանձնակի կարևոր էր, այլապես 11 աստիճան և 25 ռոպեի ճշտության, այսինքն ռոպեների ճշտության մասերի բաժանել շրջանը, նման կարիք չկար, հետևաբար առանձնակի կարևորվել է, որ կոնկրետ գաղափարախոսության ծառայեցվի տվյալ ճարտարապետությունը։ Դա ևս հուշում է, որ խնդիր ունենք ուղերձի հետ, այսինքն պատրաստի տրված համակարգ, որ մարդը, հայ մարդը կոնկրետ պետք է կառուցեր և կատարեր պատվիրանը և գոյացներ նման հոյակերտ կառույց, որը բացի գեղագիտությունը իր մեջ պետք է ամփոփեր տեզերական գիտություններ։ Զվարթնոցը այսպիսի տեսք ունի, այս շրջանն է, Ուղանգյուն մակերեսը և քարա այս ափսիդները և արծվախոյակները 4 անգյուններում դրած։ Պաստորեն, այս առանցքային երկարությունը ինձ համար դարել է ոնց որ այս նախագծման չափը, ասենք երկարության չափը ընդունել եմ միավոր, որի 1/8 մասը դառնում է այս շրջանի շարավիղը, այս կենտրոնական շրջանի շարավիղը, որի երկարությունը հավասար է այս առանցքային երկարությունը, հավասար է 44.08 մետրի։ Դա սովորական թիվ չի, դա արարչության թիվ է, որտեղ վարարությունը տեղի ունեցել 4004 թվականին Քրիստոսից առաջ, այդպես է հաշվարկվում, և այդ թիվը փաստորեն նորովի դրած է այս կառույցի մեջ, այսինքն գումարը 4004-ի 8 է տալիս, այսինքն 4004 և 8, որը այս ամբողջ երկարությունն է կազմում, բոլոր թվերը, չափագրական թվերը բխում են այս առանցքային երկարությունից, և իրենք թելադրում են, թե ինչքան պետք է լիներ չափը, ասենք այս կենտրոնական մասի երկարությունը, այս խաչաթևերի երկարությունը հավասար է 26-ի 16-ի, որը
Նոյի, ասենք, ծննդյան թիվն է, կա մահվան թիվ է նորից այստեղ, բոլոր թվերը այստեղ կարծես թե նշված են այդ տիեզերական ժամանակով հաշվածած ժամանակների թվային միավորները խորհրդանշվել են չափերի մեջ։ Հետևաբար դրա համար եմ ես ասում, որ այս կառույցը նաև Նոյի տաճարն է, նաև հատակագծի չափերի մեջ է արտահայտված Նոյի ծննդյան թիվը, մահվան թիվը, նրա տարիքը, ինչքան, երբ ջրեղեղը երբ եղավ, քանի տարեկան էր, 600, դրա համար ինքը արդար էր համարում, արդար, այսինքն արը հավասարը 6-ի իր գումարով, ընդհանուր գումարով, և դարը 600, այսինքն տարվա, 100 տարվա տեղը, և ստացված 600, և մեկ տարուց հետո նոր իջավ Արարատից, այս բոլոր թվերը արտահայտված են այս տաճարի վրա, դրա համար ինքը իսկապես խորհուրդներ ունի, եթե 7 աշճան կա, և դրսից, և այս բարանից դեպի ներքև այդ 7 աշճանը սարկված, դրանք էլ պատահական չեն, դրանք 7 շերտերն են, տիեզերական ընկալման 7 շերտերն են, որոնք 7-ի վրա պետք է լինեին անպայման, 7-ը թիվը որպես էության թիվ էր, այդ ճանաչողության էությունն է դրա մեջ այստեղ։ Ինչ որ օրինաչափությամբ ամեն հազարամյակ 5 դավանանքներն ու գաղափարները մեռնում են կամ ստանում նոր վերաիմաստավորում։ Լուսինե Գևորքյանը ռեժիսոր է, բազմաթիվ ֆիլմերի և հեղինակային հաղորդաշարերի հեղինակ։ Լուսինեի ֆիլմերն ու հաղորդումները ժամանակին կարելի էր դիտել գրեթե բոլոր հեռուստաալիքներով։ Իր բոլոր գործերը Լուսինեն նվիրել է հանրությանը, դրանք այժմ կարելի է ազատ դիտել YouTube-ում։ Արդեն 10 տարի է, ինչ Լուսինեն ոչինչ չի նկարահանել, նա միայն գրում է և աշխատում իր լայնամետրաժ կինոծրագրերի վրա։ Լուսինեն անընդհատ թուլության զգացում ուներ և չգիտեր այդ վիճակի պատճառը։ Միայն այս տարվա մարտին համակարգչային տոմոգրաֆիան հայտնաբերեց, որ նա 10 տարուց ի վեր ապրում է մի երիկամով, այն էլ ունի ինֆեկցիա։ Լուսինեն հայտնվել է դժվար կացության մեջ, ֆինանսների բացակայության պատճառով այսօր չի կարող բուժում ստանալ։ Մտավորականի գոյությունը բախտի կմահաճույքին է մատնված։ Օգնենք Լուսինե Գևորքյանին, նախաձեռնությունը դիմում է բոլոր հնարավորություն ունեցողներին աջակցելու խնդրանքով, հատուկ այդ նպատակով ԱԳԲԱ բանկում բացված է հաշվեհամար, այժմ այն ձեր էկրաններին է։